Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, քննարկում ենք կառավարության ծրագրի կատարողականը 25 թվականի կտրվածքով եւ երբ որ այդ ընթացքում զեկուցով հանդես եկավ պարոն Խուդատյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը, խոսք գնաց աշտարակ Գյումրի հյուսիս-հարավ ճանապարհի հատվածի հետ կապված Ես ասացի, որ ճանապարհը իրականում այս պահին ամենադեպս բավականին լավ վիճակում է գտնվում, առանձին թերությունները չհաշված, բայց դրա հետ կապված, ասենք, հարց ուղղեցի, որ ինչի օրինակ այլ տեղերում եւ մասնավորապես Երևանում այդ խնդիրները կա, այդ փոստերի հետ կապված եւ այդ խնդիրը չի կարող հնարավոր չի լինում այսպես կոչված լուծել։ Եվ ես այդ խոսքիս ընթացքում նաեւ հարցրեցի, որ հնարավոր չի արդյոք կոմբայն մեքենա կիրառել եւ անմիջապես երբ որ փոստեր առաջանում են խնդիրը վերացնել օրակարգից հարթակ ստեղծել ենթադրենք եւ քաղաքացիները այդ հարթակին մաս կազմեն եւ որտեղ որ իրենց մոտ իրենք ճանապարհին հանդիպում են նմանատիպ երևույթներ անմիջապես հասցեն բան ուղարկեն եւ համապատասխան մարմինը արձագանքի եւ գա արագ-արագ այդ գծով ինչքան կան այդպիսի փոստեր հարցերը լուծի Բայց կոմբայն բառը շատ հետաքրքիր արձագանք գտավ որոշ մարդկանց շրջանակներում եւ ես ուղղակի որպեսզի չսխալվեմ կդիմեմ Վիկիպեդիային եւ թող ասի թե ինչ է նշանակում կոմբայն մեքենայական ագրեգատ բանող մեքենաների ամբողջություն որոնք միաժամանակ կատարում են տարբեր բնույթի գործողություններ որպես օրենք Կոմբայնի կատարած գործողության փուլն ավարտվում է պատրաստի արտադրանքի թողարկումով։ Այն առավելագույն չափով կրճատում է միջանկյալ եւ օժանդակ պրոցեսները եւ ունի բարձր արտադրողականություն։ Օգտագործվում է արտադրության տարբեր բնագավառներում, լեռնային գործում եւ հատկապես գյուղատնտեսության մեջ։ Գործածության մեջ են մտել նաև սննդամթերք նախապատրաստող խոհանոցային կոմբայններ։ Այսինքն կոմբայնը չի նշանակում միայն այն մեքենան, որը ամառվա շոկին առավոտյան դաշտում դրդռացնում է եւ ցորենի արտերը հնձում եւ խոթարքները հնձում։ Հետևաբար կարելի է այդ մեքենայից մի հատ համապատասխան գնել եւ արագ արձագանքել այդ փոսերի կարգավորմանը, լսմանը, չգիտեմ, վերանորոգմանը, որովհետեւ իրականում շատ մեծ անհարմարություններ առաջացնում քաղաքացիների շրջանում, բացի այն որ խցանումներ, ժամանակի կորուստ եւ այլ, նաեւ որ մի քիչ անձնեվաջուր է լինում, մենք բոլորս հայտնվում ենք այդ փոստերի մեջ եւ նաեւ նյութական վնասներ ենք կրում։ Հաջորդ հարցը հնա եւ հարկեր հարաբերակցությունը իմ համար դա շատ կարեւոր հարց է, որովհետեւ երբ որ թվերը ներկայացնում է տնտեսական իրավիճակը ներկայացնելու գնահատական տալու համար գալիս է անպայման միտեղ դրանք համադրես իրար հետ դրանց վերջ ինչ դուրս եկավ այդ ամեն ինչից հիմա տնտեսական աճը ասում ենք որ 7.2% է կազմել բայց անկեղծորեն իրականում չգտա չնայած պարոն Աշակյանը ասաց որ 24.5% է հնահարկեր հարաբերությունը բայց եթե չեմ սխալվում նախորդ տարին 25 էր բացի այն որ թիրախին չենք հասնում 26%-ի դա այլ խնդիր է իհարկե, բայց դեստե մանիպուլյացիաների տեղիք է տրվում, որովհետև եթե մի կողմից ասում ենք տնտեսական աճ ունենք 7.2%, իսկ հնահարկեր հարաբերակցությունը փոքրանում է, նշանակում է տնտեսական աճը բանը, իր մեջ բան չի կրում, այսպես կոչված փուչիկն է, եւ հետեւաբար ինքը չի կարա գնահատի որպես լուրջ արդյունք, ել չհաշված, որ մեր տնտեսական աճի մեջ էական դերակատարություն ունի հայտնի աշխարհաքաղաքական իրողությունները, որոնց վերացման դեպքում լուրջ խնդիրներ կունենանք։ Ինչու՞, որովհետև այսօր մեր պարտք հնա հարաբերակցությունը գտնվում է թույլատրելիության սահմաններում, բայց երբ որ տնտեսական աճը հանգարցակի փոխվի ինչ-որ իմաստով ինչ-որ տրամաբանությամբ եւ հնան փոքրանա, իրական դառնա այսպես կոչված, այդ դեպքում պարտ եւ հնահարաբերակցությունը կդառնա դուրս գա թույլատրելիության սահմաններից այն կողմ եւ դա ցանկալի երևույթ ցանկալի դասավորում չի։ Այս իմաստով նաեւ հետաքրքիր էր որ ես մեր քննարկած օրենքի նախագիծը, որին ես կողմ էի նաեւ իհարկե կապված
տնտեսվարողների հետ հարաբերություններում այն խնդրի հետ, երբ որ հարկային պարտավորությունները թաքցված են լինում կամ սխալ հաշվարկված են լինում եւ պետական եկամուտների կոմիտեն գործեր ուղարկում է քննչական կոմիտե։ Ճիշտ է, շատ լավ մոտեցում է, 10 միլիոնը դարավ 20 միլիոն, այն վերևի շեմներ փոխվեց, մեծացավ, բայց բոլոր դեպքերում դա թվաբանական մոտեցում է, որովհետեւ եթե այդ գործերը գնում են քննչական կոմիտե եւ քննչական կոմիտեում այդ գործերից քննչական կոմիտեն այսպես կոչված մրզում է, ստանում է արդյունք եւ տնտեսվարողները այսպես կոչված այդ փողերը վերադարձնում են, ապա նաեւ դրանք թողնում են գնում են Վրաստանով են իրենց բիզնեսը իրականացնում, ինչը անդրադառնում է մեր բյուջեի վրա եւ հետեւաբար շատ կարեւոր հանգամանք է այն հարցը, թե այդ ուղարկված գործերից քանից նա հասնում դատարան։ Իրականում շատ քիչն է հասնում։ Ես համաձայն եմ պարոն Թունյանի ասած թվի հետ 2000-ից մոտ 40-ը, սա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ այդ ոնց է քննչական կոմիտեի քննիչները, աշխատակիցները, որոնք բարձր կարգի տնտեսագետներ չեն, ոնց են համոզում տնտեսվարողներին, որ տնտեսվարողները բերում են փողը մուծում են, իսկ հարկայինի աշխատողները չեն կարող ասեն, տղա ջան, 5-ին գումարած 5, 10, 20-ից հանած 10, 10-ի 30% անում է 3, 10-ի 30%, այո, 3, բեր վճարի, չեն կարող համոզեն, իսկ քննչական կոմիտեին կարող են համոզեն։ Հետևաբար այստեղ անհանգստություն կա, որ քննչական կոմիտեն դիմում է այլ մեթոդների, կալանք եւ այլ, որը նույնպես ազդում է մեր տնտեսության զարգացման վրա շատ լուրջ բացասական երանգներով։ 1990-95 թվականին եղել եմ Գերագույն խորհրդի պատգամավոր եւ Գառնիկ Իսագուլյանի հետ, իմ լավ բարեկամ Գառնիկ Իսագուլյանի հետ եղել եմ դաշնակցության խմբակցության անդամ։ Եվ այդ ժամանակ երկու հոգի կային Գերագույն խորհրդում, որ երբ իրենք ելույթ էին ունենում, պատգամավորները գալիս էին դահլիճ։ Այսինքն հետաքրքրված էին այդ երկու անձերի ելույթներով։ Մեկը Լևոն Տեր-Պետրոսյանն էր, մյուսն Գառնիկ Իսագուլյանը։ Բայց մենք ընկերներ էինք, մի խմբակցության անդամ, շփվում էինք, շատ ժամանակ ծանոթ էինք իր ելույթի բովանդակությանը։ Ինքը ելույթ էր ունենում, ստում էր, հորինում էր, բայց այնքան անկեղծ էր հորինում, այնքան աշխարհի արտահայտություն այնպեսի խորաթափանց, համոզեցուցիչ, որ ես գիտեմ, որ ինքը հորինում է, բայց դրում էր պահել, որ ես հուզվում եմ իր պատմածներից, ասածներից։ Մանավանդ մի անգամ պատմեց, թե ինչ վիճակում է տեսել իր ուսուցչին, հազիվ զսպեցի արդյունքներս։ Հիմա գանք մեր օրերը։ Վարչապետը խոսում է արդարադատության հետ կապված։ Իրապես դիտողություններ անում, իրապես գնահատականներ տալիս, որոնց չես կարող չհամաձայնվել։ Ու իրապես այնքան անկեղծ է ամեն ինչը ասում, որ չես կարող անկեղծությանը կասկածել։ Բայց երբ որ մի պահ մտածում ես, որ նույն վարչապետը ընդամենը տարի ու կես առաջ հորդորեց Վարչապետի դատական խորհրդի նախագահին, որպեսզի հրաժարական տա, արդեն մտածում ես այդ ամեն ինչի անկեղծության մասին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյանը դահլիճում, հա։ Դահլիճում չի, Տիգրան Պարսիլյանի փոխել եք տեղերով, բա ինչ չեք ասում, հա։ Ինչ է իմ մոտ։ Լավ, ում հետ եք փոխվել, պարոն Մինասյան ում հետ է փոխվել։ Տիկին Խամանյանը, բայց դահլիճում չի։ Լավ, Տիգրան Պարսիլյան, ձեր ելույթը 10 րոպե է տևելու։ Կարճ է տևելու, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն փոխոսնակ։ Ուրեմն ես ընդհանրապես սովորություն չունեմ իմ մասին հրապարակումներին անդրադառնամ, իմ անձին վերաբերվող բաներին